Արդյոք Գագիկ Ծառուկյանի եւ Սերժ Սարգսյանի հանդիպումը կարող է խոչընդոտել առաջիկա նախագահական ընտրություններում հայազգային կոնգրես բարգավաճ Հայաստան կուսակցության համագործակցությանը։ Որևէ պաշտոնական հաղորդագրություն չկա եւ լավ կլինի, որ ձեր հարցը ուղեք այն քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, որոնք Վլադիմիր Կարապետյանը վստահեցնում է, որ անկախ ԲՀԿ-ի դիրքորոշումից ՀԱԿ-ն առաջիկայում կհրապարակի ընտրություններում մասնակցելու իր ձևաչափի օրակարգի մասին։ Ինչ վերաբերում է Լևոն Տեր-Պետրոսյանի առաջադրմանն, ապա քննարկումները դեռևս ավարտված չեն, բայց շատ քիչ ժամանակ է մնացել։ ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը որևէ հավաստի տեղեկություն չունի մամուլում հրապարակված Գագիկ Ծառուկյանի եւ Սերժ Սարգսյանի շաբաթօրյա հանդիպման մասին։ Որևէ մեկնաբանություն դրա մասին չեմ կարող տալ։ Նա հստակ ոչինչ չասաց նաև ընդդիմության միասնական թեկնածուով հանդես գալու վերաբերյալ։ Թույլ տվեք, մենք կոնսուլտացիաներ ավարտենք, բանակցություններ ավարտենք, մեր քննարկումները ավարտենք, որոշումները վերջնականապես ընդունենք եւ մենք ժողովրդին կհայտնենք դրա մասին։ Մինչ կուսակցությունները քննարկում են այս կամ այն թեկնածուի հարցը, հայազգային կոնգրեսի երիտասարդները հստակ կողմնորոշված են, այլ թեկնածուի մասին լսել անգամ չեն ուզում։ Ես ընտրել եմ Լևոն Տեր-Պետրոսյան։ Երիտասարդության իմ ընկերների թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանն է միանշանակ։ Տաթևիկ Ազիզբեկյան, Կարեն Չիլինգարյան, IPF։